12 hours, թե 12 hour։ Եկեք հասկանանք տարբերությունը։ Երբ ենք դնում 12 hours, վերջում s, եւ երբ չենք դնում, որովհետեւ ինչպես գիտեք, անգլերենում թվերի հետ կա հոգնակի։ Այսինքն, եթե հայերենով ասում ենք 1 ժամ եւ 2 ժամ, անգլերենով կասենք 1 ժամ, 2 ժամեր։ 1 hour, 2 hours։ Կամ եթե հայերենով ասենք 1 դոլար, 1 dollar։ Հետո հայերենով ասում ենք 2 դոլար, բայց անգլերենով կասենք 2 դոլարներ, 2 dollars։ Ուրեմն, եթե ասենք the flight will take 12 hours, այսինքն թռիչքը կտևի, հա, will take, take-ը նշանակում է վերցնել եւ տևել։ Will take, will-ը կն է, կտևի, ապառնի ժամանակ will ենք ավելացնում։ Will take կտևի 12 hours, 12 ժամ, ապա սա ճիշտ է։ Բայց եթե ասենք, սա 12 ժամանոց թռիչք է, ապա այստեղ չենք ասի s-ը, այստեղ չենք ավելացնի։ Կասենք it's a 12 գից hour flight։ Այսինքն նման արտահայտությունների դեպքում, երբ որ ասում ենք սա 12 ժամանոց թռիչք է, կամ սա 45 րոպեանոց դաս է, օրինակ it's a 45 minute lesson, այստեղ էլ վերջի s-ը չենք ավելացնի, կամ սա 5 օրով ճամփորդություն է, it's a 5 day trip։ Նման արտահայտությունների դեպքում s-ը չենք ավելացնում, բայց ընդհանրապես իհարկե s-ը ավելացնում ենք թվերի հետ, այսինքն թվերի հետ կա հոգնակի անգլերենում։